ամենաուժեղ հեղեղը էլ է 70-75 թվերստի վաղտ իմ հեղորես տունն առել էր, ես երեխայի հիշում եմ, է մետրուկես 2 մետր ավել բիտոնապատ բաներ կար, սելավը լարի կշել էր սպաղել։ Սպարտակոսյանի առանձնատունը հենց Սարի փեշին է, հեղեղապաստպան կառույցներից անմիջապես ներքև։ Ասում է սարերից ընկնող ժայռաբեկորները հեղեղապաստպան կառույցները պաշտպանում են, սակայն գարնանային վարարումների կամ սելավների դեպքում իր և հարևանների տները վտանգի տակ են հայտնվում։ Մի քանի անգամ այս ձորը լիքը սելավը գնացել է, այս ձորը, որ Սամսեն պլատես որդին, ես չեմ ջրի տեղերը, սելավի տեղը, սելիքը նային պատի ընգելեր են բաղջեն, տունը համարե տանը ղաքով ջուր էր գնում հարևանների, տունենք մտել, որ մեզ մի բան չլիր, եխանց տունենք արել ասում։ Սելավներից պաշտպանելու համար ինչպես Խուդիակով, այնպես էլ քաղաքի տարբեր թաղամասերում դեռևս խորհրդային տարիներին սելավատարներ են կառուցվել, սակայն այսօր դրանց մեծ մասը աղբանոցի են վերածվել, օրինակ Ջրավազան թաղամասում, այստեղ առատ բուսականությունը նույնիսկ հաստաբուն ծառեր են աճել, դրանից բացի սելավատարները շատ անբարեխիղճ բնակիչներ աղբանոցի են վերածել։ Ժողովուրդը երեխեք են լրիվ խաղացող ամառները, մարդիկ են դուրս գալիս, տակպատի վրա են նստում կանավի կողքը, բայց հողը, ծառը դուրս գալի տեղ, պարզ չէ, որ անձրևի ժամանակ էլ կանավով չի գնում ջուրը, գնում է փողոցով, փողոցի վիճակը ինչ, այդ էլ արդեն ասֆալտն է քանդում։ Դե ես չգիտեմ ով ալացնում, մեր նենա ցելաֆոնը լցնում է, ինտայ վերևից, ենս պավարոտից վերև տիհակ, ընդեղից են ցելավ մելավը կշումա, կալի գիտուկը լմանցրում, անձրև կալսագնում, բայց դե անձրև կշումա, անդիան, որ հեղկա կալի վերևից, է սարի գարդեցով է, թող ես չգիտեմ, մի ինդի աղպատար բանկա, աղպարգը, մի հատել աստի չեն դնում, լա ընդեղից աստի շենքից, ուզմա փողոցը մաքրելու է լլեն, չեն մաքրում, քաղաքապետարանից կարգադրում են, գնավեցոր շենքից գողքից մաքրելու վարի, վերևի հետ գործում ենք։ Քաղաքապետ Արտավազ Վարոսյանը նշում է, որ սելավատարների մաքրման աշխատանքները բավականին ծախսատար են, վերջին անգամ դրանք մաքրվել են 2009 թվականին բնապահպանական սուբվենցիաների հատկացումներով, այս տարի համայնքային բյուջեով նման հատկացում չի նախատեսվել։ Հիմա ներկայումս իհարկե որոշակի պարբերականությամբ այդ աշխատանքները կրկնելու անհրաժեշտություն առաջանալու է, որովհետև սելավների անձրևների հետ և քարի հողի բերվածքներ են ավելանում և բետոնապատման աշխատանքներ են անհրաժեշտ լինում կատարել, որպեսի հետագա հելուզումներից էլ հապահովեն սելավատարների պատերը կամ հենց հատակը։ Ներկայումս այս ընթացիկ տարվա մեր ֆինանսական ծրագրում և կապիտալ ծրագրերի ցանկում այդ աշխատանքները չկան, բայց դեռ անցանելիությունը հեղատարների նորմալ է, բավարար է, որպեսի որոշ ժամանակ դեռ ապահոված լինեն թաղամասերը սելավներից հեղներից։ Նատալիա Հուսյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։